համակարգային ճգնաժամի այս իրավիճակը, որի մեջ մենք հայտնվել ենք, հետևանք է ի վերջո մեկ պատճառի։ Պատճառն այն է, որ մենք ԽՍՀՄ-ի փլուզման անկախություն ստանալու պահից անմիջապես հետո, ինչ որ առումով նաև այդ գործընթացի ժամանակ, չկարողացանք համապատասխան ներուժ, քաղաքական ներուժ ապահովել, որն ի վիճակի կլիներ կազմակերպել մեր ժողովրդին, ձևավորել ինքնիշխան պետություն և վարել արտաքին ու ներքին ազգանպաստ քաղաքականություն։ Ցավոք սրտի օտարին հաջողվեց հենվել մեր երկրում առկա նյութապաշտ ու ստրկամիտ քաղաքական գործակալների շերտի վրա, նրան բերել կառավարման լծակներին մոտ, իսկ ազգի սերուցքը զբաղված էր արցախյան պատերազմով, ի վիճակի չէր երկու ճակատով պայքարելու, և նաև մենք գիտենք, որ այդ մարդկանց արցախի ազատագրության համար պայքարող մարդկանց մի զգալի մասը զոհվեցին, մի մասին զոհվելու հանգամանքները մինչ օրս պարզ չեն, և հիմնավոր կասկածներ կան, որ դրանք նույնպես այս գործընթացի սպասարկելու համար են արվել, որպես արդյունք մենք ստացանք, ինչպես արդեն նշեցի, քաղաքական գործակալների շերտի կողմից կառավարվող երկիր, որը բնականաբար երկիրը սկսեց նորից տանել դեպի գաղութացում, նորից տանել դեպի կախյալություն։ Մեր ժողովուրդը դեռ չհասցրած մի ումբ ազատության օդ ներշնչելու և իմաստավորելու ու հասկանալու ինքնիշխանության, ազատության հնարավորություններն ու առասարակ արժեքը, նորից մենք մտանք գաղութացման գործընթացի մեջ։ Եվ մենք այսօր ականատես ենք քաղաքական գործակալների այդ շերտի կառավարման հետևանքներին։ Առաջին ծանր հետևանքն այն էր, որ Արցախի ինքնորոշման պայքարը ազգային ազատագրականից թեքվեց դեպի ձևական իրավական մեխանիզմների սարդոստայն և Հայաստանին միացնելու փոխարեն ընտրվեց Արցախի անկախության ճանապարհը։ Զուգահեռաբար ճանաչվեց պաշտոնապես միջազգային պայմանագրեր կնքելու միջոցով Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը և ժամանակին հայկական սուբյեկտի ու մուսուլմանական սուբյեկտի միավորմամբ ստեղծված ադրբեջանական խորհրդային սոցիալիստական հանրապետության տարածքի վրա հետագայում իրեն անկախ պետություն հռչակած այսօրվա Ադրբեջանը տեր կանգնեց և հայկական սուբյեկտի տարածքին և նկատնեմ ձևական իրավական առումով և այն տարածքին, որը ինքը իրավական առումով կարող էր հավակնել։ Մինչդեռ նույն այդ Ադրբեջան կոչվող պետությունը իր անկախության հռչակագրում ուղիղ նշել է, որ ինքը նախկին դեմոկրատական Ադրբեջանի իրավահաջորդն և խորհրդային շրջանը առասարակ չի ճանաչում և այդ շրջանի բոլոր իրավական փաստաթղթերը չի ընդունում։ Այսինքն ինքը չէր ճանաչում, մի քիչ թե կոպիտ ասենք, ինքը չէր ճանաչում իր սահմանները իրավական առումով, բայց մենք ճանաչեցինք։ Եվ դրանով մենք մեզ ինչ որ առումով զրկեցինք իրավական այն հիմքից, որ կարող ենք հայտ ներկայացնել մեր ունեցածի, մեր ժառանգության նկատմամբ։ Հաջորդ պատճառը, հաջորդ հետևանքը, որին հանգեցրեց այս գործելակերպը, դա Արցախի փաստացի Հայաստանին միավորվածության թեկուս պայմաններում իրավական առումով, դե յուրե առումով նրա կարգավիճակի արկախումն էր և ըստ էության Արցախի վերածումը աշխարհաքաղաքական ուժային կենտրոնների պատանդի։ Եվ մյուս արդեն հետևանքը, որ զուգահեռաբար վրա հասավ, դա մեր տնտեսության գաղութացումն էր և մեր ինքնիշխանությունը մաս-մաս օտարին հանձնելը։ Այս գործընթացի
ամենածանր հետևանքը մենք հիմա արդեն տեսնում ենք, դա ռուս-թուրքական հերթական սիրախաղի զավակ, հերթական ռուս-թուրքական սիրախաղի արգասիկ, եվրասիական տնտեսական միության զնդանը մեր երկիրը մցնելն է։ Եվ այս ամենի հետևանքով մենք արդեն հասկանում ենք, որ շուտով կարող է մաքսակետ հայտնվել Հայաստանի Հանրապետության պաշտոնական սահմանի և սահմանագծին Արցախի գից տարածքում, և ըստ էության Արցախը սկզբում տնտեսական, իրավական, բնականաբար հետո նաև քաղաքական և այլ առումներով կսկսի տարանջատվել Հայաստանի Հանրապետությունից և ամբողջությամբ կհանձնվի այն ուժային կենտրոնի որոմածությանը, որը կարողանա իր ազդեցությունը հաստատել այդ տարածքում։ Եվ մյուս համակարգային աղետի մյուս դրսևորումը դա անասելի չափերի հասնող արտագաղթն է, որը աղակող անարդարության, մենք դա անվանում ենք ուղղակի արդարության ճգնաժամ, այդ արդարության ճգնաժամի պայմաններում տեղի ունեցող արտագաղթն է, որի հետևանքով երկիրը, ինչպես ասում ենք, արյունակամ է լինում, և եթե այսպես շարունակվի, շատ կար ժամանակ հետո մենք այլևս չենք ունենա այն մարդկային ռեսուրսը, որը հնարավորություն է տալիս ապահովելու պետության գոյությունը։ Սակայն ցավոք սրտի քաղաքական գործակալների այս թիմը ավարտված չի համարում իր առաքելությունը, և տեղավորված լինելով մի մասով ռեժիմի մեջ, կազմելով այդ ռեժիմը, մյուս մասով կեղծ ընդդիմությունը, որի մի մասին շատ ծաղելի անվանում են իրենք իրենց տվել ոչ իշխանական ընդդիմություն, փորձում են փոփոխությունների, արմատական փոփոխությունների կարոտ մեր ժողովրդին խաբել, մոլորեցնել հեղափոխության կոչերով, լոզունգներով և խոստումներով։ Եվ այս ամենի ազդեցությամբ մենք շարունակում ենք մնալ դեռևս մեծամասամբ թմբիրի և մոլորեցման մեջ, և չենք կարողանում ազգովի գիտակցել մեր նպատակները, մեր շահերը ու ձեռնամուխ լինել դրանց իրականացմանը։ Ահա այս խնդիրը լուծելու նպատակով է ժամանակին սարդարապատ շարժումը ծնվել, հետագայում առաջացավ ավելի լայն հարթակ, նախախորդարանը, իսկ հիմա արդեն մենք նպատակ ենք դրել ստեղծելու մեր ժողովրդի կամքը ներկայացնող մի ներկայացուցչական մարմին, հիմնադիր խորհրդարանը, որը պիտի ռեժիմի հեռանալուց հետո ստանձնի պետական կառավարումը։ Եվ այս գործընթացը ավարտին հասցնելու համար մենք բնականաբար կարիք ունենք իրազեկելու և իրազեկելու միջոցով նաև մոբիլիզացնելու մեր ժողովրդին, որպեսզի կարողանանք մեր երկիրը դուրս բերել այս վիճակից։ Առաջին քայլով նախատեսում ենք հեռացնել ռեժիմին, երկրորդ քայլով սահմանել անցումային կառավարման փուլ, կարճաժամկետ փուլ, որի ընթացքում պետք է երկիրը մաքրվի ներքին տականքից, քաղաքական գործակալների թիմը պետք է հեռացվի առհասարակ քաղաքական ասպարեզից, պետք է երկրում իրականացվի գործակալական և տնտեսական գաղտնազերծում, լյուստրացիա, բոլոր այն մարդիկ, որոնք կպարզվի, որ գործել են օրենքի և մեր ժողովրդի դեմ, բնականաբար ըստ այդմ պետք է պատասխանատվության ենթարկվեն և այլևս հնարավորություն չունենան մասնակցելու պետության կառավարմանը, այնուհետև պետք է կազմակերպվի քրեաօլիգարխիկ տնտեսությունը, ժողովրդից թալանվածը պետք է վերադարձվի ժողովրդին, կուսակցությունները պետք է վերագրանցվեն, որովհետև մենք հասկանում ենք, որ այս իրավիճակում հնարավոր չէ, որ կուսակցությունները վերնախավերի մասով գոնե ներառված չլինեն այդ քաղաքական գործակալների շերտի շահերի տիրույթում, և միայն այդպիսի կանխարգելիչ միջոցառումներից հետո պետք է
հնարավորություն ընձեռվի եւ կազմակերպվեն արդար ընտրություններ ու դրանց միջոցով արդեն երկիրը վերադառնա բնականոն հունի մեջ։ Մեր ծրագիրը այս երկրորդ կետով անցումային կառավարման մասով, անցումային փուլով տարբերվում է մյուսների առաջարկություններից։ Մյուսները ընդամենը ասում են, որ պետք է հեռացնել վարչախմբին, ռեժիմին եւ նոր ընտրություններ կազմակերպել։ Միջդեռ մենք պիտի հասկանանք, որ գործ ունենք քաղաքական գործակալների շերտի հետ եւ տարբերություն չկա, թե օրվա ռեժիմի պարագլխին ով կփոխարինի։ Անհրաժեշտ են համակարգային արմատական փոփոխություններ։ Եվ մենք սեպտեմբեր մայիսի ներողություն 16-ին մեր ազատության հրապարակում կայացած հանրահավաքի ժամանակ հրճակեցինք այդ նպատակը թվարկածս ենթանպատակներով հանդերձ ու սահմանեցինք, որ մենք նախատեսում ենք ռեժիմին հեռացնել 2015 թվականի ապրիլի 24-ին ցեղասպանության 100-ամյա տարելիցի օրվանից։ Այդ ապրիլի 24-ից մենք ոտքի ենք հանելու մեր ժողովրդին եւ սկսվելու է այս արմատական քաղաքական փոփոխությունների գործընթացը։ Մենք ամսի 16-ին մայիսի նաեւ հայտարարեցինք, որ այս գործընթացի առաջնորդությունը ստանձնում է Սադրապատ Շարժման նախաձեռնող խմբի համակարգող, նախորդանի քարտուղարության համակարգող Շուշիի առանձնակի գումարտակի հրամանատար Ժիրայր Սեֆիլյանը։